Սնդակին ծավալցություններս գայլեմ բոլոր ամոնց, որոնք այսօր իրենց հավասարելու համար այս սուրբադարակի հոգեհանգստյան պաշտոնը ընտրած են։ Սիրելիներս, Սուրբ Պողոս Թեսալոնիկացիներուն երկրած նամակին մեջ խոսքը ուղղելով բոլոր քրիստոնյաներուն գսե, չեմ ուզեր, որ դխրիկ, ինչպես հետանոսները նչեցյալներու մասին, որոնք հույս չունին։ Եվ Սուրբ Պողոս բացատրելով պատճառը, թե ինչու պետք չէ դխրին, գսե, թե մենք մեր քրիստոնյական հավատքով ամրապնդված Հիսուս Քրիստոսի հարուկյան գհավատանք, որ մեր հնչեցյալները վերջնականապես չեն մահացած, այլ այս կյանքեն անցած են դեպի հավիտենական կյանք։ Եվ այսօրվա ավետարանի մեջ լսեցինք, թե ինչպես մեր Տերը Հիսուս Քրիստոս իր Նիկոդեմոս վարդապետին է ունեցած հանդիպումի ընթացքին գսե հետևյալը. Աստված այնքան սիրեց մարդիկը, որ նույնիսկ իր միածին որդին ղրգեց աշխարհ, որպեսզի անոնք գհավատան միածին որդին անունին փրկվի։ Հետևաբար սիրելիներս, ինքնին մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի այս խոսքերեն ամրապնդված, պետք չէ վախենանք մահվան դիմաց։ Կյանքը քաղցր, ապրիլը շատ լավ բան է, բայց հավիտենական կերպով ապրիլը դեռ ավելի մեծ փառք է, որովհետև հավիտենական կյանքին մեջ ոչ ցավ կա, ոչ դրդություն կա, ոչ չարչարան կա, ոչ դարավան կա։ Հետևաբար սիրելիներս, որպես քրիստոնյաներ ունինք այս մեծ հույսը, որ օրը գրգին պիտի հանդիպինք մեր բոլոր սիրելիներուն, որոնք ընտարաչեցին մեզ երկինքի արքայության մեջ։ Սակայն Հիսուս Քրիստոս դարձյալ այսօրվա ավետարանի հատվածի մեջ մեզի այս պատկանում դա գսե, ինչպես որ անապատի մեջ Մովսեսը օձը բարձրացուց, այնպես էլ պետք է բարձրանա միածին որդին։ Եր այս խոսքերում մեջ Հիսուս Նիկոդեմոսին ուղված գմարգարեներ արդեն, թե ինչ մահով պիտի հասներ մեր պրկության։ Խաչի մահով, չարչարանքի մահով, դարավանքի մահով։ Սակայն իր մահվան քերեսմանի մեջ չի մնաց Հիսուսը, այլ որպես Աստուծո միածին որդի, որովհետև ինքն է դերը կյանքին, ինքն է բարգևիչը կյանքին, հաղթահարեց մահվան մութին, հաղթահարեց մահվան խավարին, և այդ հսկա քարը, որ ոչ միայն իր քերեսման ընդրան առջև դրված է, այդ հսկա սև քարը, որ մահ կոչվի, և մեզ մեզ ամեն մեկուն կյանքի մեջ դրված է, հատիկա դաբալած է այլևս Հիսուս, ճամբան լայն բացած է մեր առջև, և ամբողջ մեր կյանքին ընթացքին ամեն օր, օրըստ օրե արիտը կուտա մեզի, որպեսի իրեն հետևելով կարողանանք հասնել մեր հոգի պրկությանը։ Սիրելիներս, ինչպես որ Հովհաննես այսօրվա ավետարանի մեջ գսե, Աստուծո միածին որդին
çegav aşkar vorbesi aşkarı tade, ay yegav vorbesi aşkarı pırge. Aysinkın, hayır astvat, çığırget, իր միածին որդին աշխարհ կարող որպեսի մեր մեղքերուն համար մեր աղաչները քաշե ու մեզ վրընդե, այն որպեսի մեզի ջամպան ցույց տա թրկության, բայց այս չի նշանակել, որ երկնավոր հայրը ցերկերը ծլած գսպասե, որ կորոնգար թրկության հասնին, այն գպահանչե, որ մեզ մի ամեն մեկնա ինքն իր ճանկը ունե իր հոգի ընդրկության համար, որովհետև երկու ճանապարհ կա դիմացնիս, որ մենք չենք կրնալ պախչին, և այդ երկու ճանապարհներում մեջ ընդանալը գաղում ունի մեզ մեն, մեր գանքեն, աստված առաջին քայլը գնե, և հրավ արդեն, ասկե 2000 տարին էր առաջ, առաջին կայլը հրավ իր լիազին որդին մեզի իր գրկերով, հանոր համապատասխան մեր որոշումը պետք է ելնա, թե արդյոք իսկապես կհավատանք լիազին որդին, կամ չենք հավատան, որովհետև սիրելիներս, հավատքը Հիսուս Քրիստոսի անձին մեջ խոսքով չէ. Հավատքը Հիսուս Քրիստոսի անձին մեջ քորձով է, հավատքը քորձերով ճանաչում է, հետևաբար գոչված ենք որպես քրիստոնյաներ ապրելու այդ հավատքը, այո, հեշտ թյուրին բան չէ ապրել որպես քրիստոնյա այս 21-րդ դարում մեջ, ամեն դեր գլսեք բոլորը դար հալածանք կա, նույնիսկ ներկա օրերուս միջին արևելքի մեջ մարդ իր կյանքը մուտա իր հավատքին համար, և օրինակները շատ են, լուրերը արդեն կհասնին բոլորին, վերջերս երկու երիտասարդ քրիստոնյաներ, որոնք ցերպակալվեցան կամ արևանգվեցան անհավատներու կողմեն, և երկու երիտասարդներուն ալ առաջարկ եղած է, որ ուրանան Քրիստոսը, և երկուքն ալ մերժած են, և երկուքն ալ սպանված են, և այդ երկուքը ինձի համար արդեն մարգիրոս են ինքնաբերաբար, որովհետև նախընտրեցին հավատարիմ մնալ Քրիստոսի, քան թե այս վաղանցիկ մի քանի դարվակի համար. Երանի մեզի, եթե այս մոլ բոլոր լսած իսկական թեպքերը գարնենք մենք մեր մեջ, գխորհրդածենք անոնց վրա, և այս աստուծմե մեզի շնորված քեղեցիկ օդը, քեղեցիկ բնությունը, խաղաղ երկիրը, որում մեջ կապրին, իրենց օրինակին նայելով անոնց, որոնք կհալածվին իրենց քրիստոնյական հավատքին և ամուրգը մնան իրենց հավատքին մեջ, մենք, որ այս հեշտ կյանքին մեջ կապրին, ինչու բիլի չապրինք այդ հավատքը, ինչու բիլի թրժենք Քրիստոսը, որովհետև սիրելիներս, Քրիստոսը թրժելը չի նշանակել միայն ասել, որ ես քրիստոնյա չեմ կամ չեմ հավատալ Քրիստոսին, այդ Քրիստոսը տրժելը մեր ամեն օրվա կյանքին մեջ ալ գրբադարին, և հոն է, որ իսկավես գերևի մեր ընդրությունը Քրիստոսի նկատմամբ, իրեն հելեն կամ իրեն ագարանի, որոշումը գմնա մեզ մեն յուրականչուրին, ոչ մեկս բադասխան բիտի դա իր հրած առարկներուն կամ գործերուն այս աշխարի վրա աստուծոք իմաց ուրիշներուն համար, այն ամեն անձ ինքն իր
Abrat ziyankim vada samidiyan. Hedeva pat ndrutyuna voroshuna gmna yurakanchu anhadi. Maktan kese yev aor kes ke parsatsnem arastvats vor mezme yurakanchura kacharervat mer liroch Hisus Khristosi aisorva khosken te anvor gahavada iren Hisus Khristosin havidenagan gyan gijaranke ait havakim mej polorasan amur menank hastadahim menank abrink ait havatk որպեսի իսկապես ժառանգենք հավիտենական կյանքը ամեն ինչ